սա ոչ թե այո եւ ոչ Քարոզ Արշավի շարունակությունն է, այլ համանդրության արդեն փոփոխված նախագծի ներկայացում, ասում են անկախ փորձագետները։ Իրավաբանարակցում էլ Քոնյանը ներկաների ուշադրությունը հրավիրեց մարդու իրավունքներին վերաբերող գլխին։ Որոշ իրավունքներ իհարկե են մուտքվել համանդրությունում, լինի դա, չգիտեմ, սարերի միջև հավասարություն, կնոջ և տղամարդու դա դրական մոտեցումը, իրավունքը ավելացվել ֆիզիկական և մտավոր անձեռնմխելիության իրավունքը, որը չկար հիմա ունենք, դա ես դրական հադիտարկում եմ, բայց երբ որ համատության մեջ տեսնում ես, թե ինչ խնդիրներ են առելացել նաև, այդ դրական այլևս չի երևում։ Բանախոսն ասում է, թե հիշյալ գլխում ինքը զարգացում չի տեսնում առավել, եւս երբ բանը հասնում է քրեական պատասխանատվության ու անմեղության կանխավարկածին։ Հետագայում ընդունվելու ակտիվական դատավարության օրենսգրություն դրույթ, որոշ հանցագործությունների դեպքում անմեղության կանխավարկածը սահմանափակումներ ունենալու։ Այսինքն փաստի կամ իրավունքի ուժով անձը ստիպված Քոնյանն էլ կրկին անդրադառնում է այոյի և ոչի Քարոզ Արշավին, նշելով, թե երբ լսում են սահմանադրական փոփոխություններին կողմ արտահայտվողներին, թվում է խոսքն այլ երկրի մասին է։ Ինչպես եմ ասում, գիտեք, վատը չէ վիճակը, վատը չէ վիճակը, որտեղ դատարանները լավ չեն, այս ռանդը դատարանը լավ են, միջև էլ որ ասում ենք, ասում ենք, դատարանը անկախ են, դիմենք դատարանը, այս ինչ փոխվեց, ուրեմն իրենք ենքան այնպես են խոսում, սենց նայում ես ու շշում ես, թե ես որ երկում ես ապրում։ Ըստ բանախոսի կիսանախագահականից անցումը պարլամենտականին էականորեն չի փոխի երկրի ներկայիս իրավիճակը, իսկ ընդհանրակարգում փոփոխություններ մտցնելու մասին հոդվածը Ավետիք Իշխանյանը համարում է սահմանադրության մեխ, կարևորելով հատկապես նախագահի ընտրվելու ձևաչափը 3/4-ով։ Որը մեկ չի հավաքում 3/4, անցկացում է 2/3 փուլ, բոլոր տեխնացումները անցնում են 2/3 փուլ, և 2/3 փուլում հաղթում են նա, որ ունում է 3/5-րդը, որը նույնպես վերակել մեծամասնությունը, բայց ավելի քիչ, 3/5-րդը 60%-ն է, որը իմիջիալուս նույնն է լինելու, ինչ որ կայուն մեծամասնությունն է, 2/3 փուլով ընտրված, ֆոկուս, և մեզ ես ֆոկուսի մեջ են կցում, և մարդիկ շատեր է ֆոկուսը ուղղ են տալիս։ Քաղաքագետ Հովհաննես Գալստյանը համակարծիք է Ավետիք Իշխանյանի հետ, սահմանադրության մեխը հավասարակշռության պահպանումն է իշխանության տարբեր ճյուղերի միջև, միայն թե հարկավոր է առաջարկված մեխանիզմը իրականության վերածել։ Իմ կարծիքով, եթե երկրում քաղաքական վարկագծի փաստացի կանոնները չհամընկնեն սահմանադրության մեջ ամրագրված կանոններին, ապա ամենալավագույն փաստաթուղթն էլ ունենանք այն մնալու հետ թղթի վրա չի գործելու։ Բանախոսները մեկ կարդ մեկ ներկ
ներկայացրեցին սահմանադրական փոփոխությունները եւ ըստ մեկ անգամ հիշեցնելով քվեարկելուց առաջ հանրակրվեին վերաբերվել մեծ պատասխանատվությամբ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան այսօր